Շնորհակալություն, ողջունում եմ հարգելի մասնակիցներ։ Մենք այժմ անդրադարձ կկատարենք իրականությունը ապահովող պետական անկախ ինստիտուտների գործունեությանը և դրանց նկատմամբ իրականացվող ոտնձգություններին։ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի ապրիլյան իրադարձություններից հետո հասարակության մեջ պետական անկախ ինստիտուտների առավել կատարելագործված գործելու ողջամիտ ակնկալիք առաջացավ և այդ ինստիտուտների կատարելագործման ակնկալիքների հիմնական առիթը պատճառ այն էր, որ հասարակության որոշ շերտերի մոտ համոզմունք կար այն մասին, թե պետական անկախ ինստիտուտներ, հռչակված ինստիտուտները իրականում չեն գործում անկախ կամ անաչառ չեն։ Այս պատկերացումները իհարկե ունեին օբյեկտիվ մի շարք հիմքեր, բայց դրան զուգահեռ կային մի շարք սուբյեկտիվ եզրակացություններ, որոնք պարզապես հիմնվել էին խոսակցությունների մակարդակով տեղի ստացված տեղեկատվությունների հիման վրա, և իշխանության գալուց հետո մի շարք բարձրաստիճան անձինք հայտարարեցին, որ համակարգի, հատկապես դատաիրավական համակարգի բարեփոխումների առանցքում առաջնային դեր ունի Վետինգի ինստիտուտը, դատավորների սոցիալական և այլ երաշխիքների ավելացումը, դատական համակարգի ծանրաբեռնվածության վերնարտափումը և այլն։ Սակայն հռչակագրային բնույթի տեքստերից այս կողմ գործը գրեթե չանցավ։ Փոխարենը 2019 թվականի մայիսին որոշվեց հերթական անգամ, այսպես ասած, ինքնանպատակ կերպով ապացուցել, որ ժողովուրդը ցանկանում է ունենալ արդար դատարաններ, և արգելափակվեցին Հայաստանի Հանրապետության դատարանների մուտքերը, դրանց բնականոն աշխատանքը խոչընդոտվեց, և այս գործողությունը ակնհայտ նպատակ էր հետապնդում ահաբեկել դատավորներին, վարկաբեկել դատարանների հեղինակությունը, այն հեղինակությունը, որը իրոք կար, որը որ ձեռք էր բերվել տարիների ընթացքում և բազում մասնագետների քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Սակայն այս ցանկությանը հակառակ այլ ազդեցություն սա ունեցավ, դատարանները ժամանակի ընթացքում այսպես թե այնպես էլ ավելի անկախ և էլ ավելի անաչառ, ամեն դեպքում առաջնային պատկերացումն այդպիսին է, սկսեցին էլ ավելի անաչառ և արդար ու արդյունավետ գործել, և այս դեպքից հետո գործադիր իշխանության ղեկավարը հայտարարեց, որ դատարանների բնականոն աշխատանքի խոչընդոտումը իրականում նպատակ էր հետապնդում մարդկանց, ժողովրդի, հասարակության համար արդար դատաքննության իրավունքը ապահովելու։ Սա նկատենք, որ հակասական արդարացում է, այսպես ասաց, մասնավորապես նմանատիպ արդարացումներ հիմա էլ են հնչում, օրինակ Սյունիքի մարզում մի շարք կարևոր ստրատեգիական բարձունքներ Ադրբեջանին հանձնվելուց հետո հայտարարություններ են հնչում, թե այդ ամենը արվում է Սյունիքի անվտանգությունից իսկ ելնելով։ Այսպիսի պարադոքսալ մոտեցումներով և այս պարադոքսալ տրամաբանությամբ այս մտածողության վերջին հանգրվանը դատական համակարգի բարեփոխումների պատճառաբանությամբ վերջերս շրջանառության մեջ դրված մի նախագիծն է, ըստ որի ներդրվելու է դատարանների կողմից խափանմիջոցներ կիրառելու, խուզարկության օպերատիվ հետախուզական միջոցառումներ անցկացնելու մասին միջնորդությունների քննության, ինչպես նաև կոռուպցիան հանցագործությունների քննության ենթամասնագիտացում, և ըստ այս նախագծի հիմնավորման այս ամենը արվում է կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու, ցածր հանրային վստահությունը փոխելու, բարձրացնելու նպատակով։ Մասնավորապես նշվում է, թե քրեական մասնագիտությամբ մասնագիտացման դատավորները իլերում են իրենց մակագրվող այլ գործերի, քննում են նաև վերոգրյալ միջնորդությունները, ինչը ոչ միայն առաջացնում է ծանրաբեռնվածություն, այլ չի թողնում, որ դատավորները արդեն իսկ իրենց վարույթում քննվող քրեական գործերով իրականացնեն լիարժեք արդարադատություն։ Սակայն սրանի պատասխան հարց է առաջանում, արդյոք չի կարելի պարզապես վերոնշյալ խնդիրը լուծելու համար ավելացնել քրեաիրավական մասնագիտացում ունեցող դատավորների հաստիքները և զերծ մնալ միայն միջնորդություններ քննարկող դատավորների առանձին հաստիքների ավելացումից։
Բացի այդ, մեկ այլ խնդիր կա. Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 32-րդ հոդվածի 3-րդ մասի կարգավորումներով դատավորների հերթապահության ժամանակացույցի հրապարակայնության դեպքում կանխատեսելի է դառնում համապատասխան միջնորդությունը քննող դատավորների անձը, սա ըստ նախագծի հիմնավորման, և նշվում է, որ իր հերթին տեղի ունեցողը խնդրահարույց է կոռուպցիոն և այլ ռիսկերի տեսանկյունից. Այս մասով հարկ է նշվել, որ վերը նշված խնդիրն ըստ էության ունի կարգավորում և լուծում, քանի որ արդեն իսկ հերթապահ դատավորները 2018 թվականի հունվար մինչ այդ նախ մի անդրադարձանեմ, ուրեմն նախագծի հիմնավորման մեկ այլ մասում մեջբերում են, որ ամփոփելով վիճակագրական տվյալները հանգում են այն խնդրին, որ անհրաժեշտ է մասնագիտացված քննարկում սույն ներկայացված միջնորդությունների, խափանմիջոցների հետ, օպերատիվ հետախուզական գործունեության մասին և այլն։ Երկուքս այս հիմնավորման հարկ է նկատել, որ 2018 թվականի, եթե չեմ սխալվում, հունվար ամսից արդեն քրեական գործերով խափանմիջոցներ կիրառելու մասին միջնորդությունները, ինչպես նաև խուզարկության կատարման, օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնելու միջնորդությունները քննարկվում են բացառապես քրեական մասնագիտացում ունեցող դատավորների կողմից։ Այսինքն անհնար և նույնիսկ ինչ-որտեղ անիմաստ է փորձել լուծում տալ մի խնդրի, որը ըստ էության լուծված է։ Բարձրացված խնդիրները նոր չեն, և ինչ վերաբերում է հերթապահության ցանկին դատավորների, ամեն ամիս դատական իշխանության պաշտոնական կայքում հրապարակվում են հերթապահ դատարանների, այլ ոչ թե հերթապահ դատավորների անունները և նրանց նստավայրի գտնվելու վայրը։ Վերոնշալից պարզ է դառնում, որ փոփոխությունների այս նախագծի իրական տարբերակը ամենևին այլ նպատակ է հետապնդում, և կա մեծ և հիմնավորված մտավախություն, որ այդ նպատակը դատարան ներկայացվող միջնորդությունների բավարարումն է։ Մասնավորապես նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարությունից հետո մեր երկրում ծավալվում են իրադարձություններ, որի ընթացքում քաղաքացիները օրինականության շրջանակներում իրացնում են իրենց սահմանադրական իրավունքները, և դրա շրջանակներում նաև ձեռնամուխ են լինում հայրենիքի պաշտպանության, պետական սահմանների անձեռնմխելիության ապահովմանը, և դա արդարացիորեն համարում են նաև իրենց պարտականությունը։ Այսպիսի իրավիճակներում քրեական հետապնդումներ են իրականացվում Սյունիքի համայնքապետերի նկատմամբ, հարուցված քրեական գործերի շրջանակներում միջնորդություններ են հիմնականում ներկայացվում նրանց նկատմամբ խափանմամիջոցը որպես կալանավորումը ընտրելու մասին, և այդ միջնորդությունները հիմնականում մերժվում են, ընդ որում մեծապես նաև հիմնավոր կասկածի բացակայության հիմքով։ Դրամաբանական է, որ այս նախագծի ընդունման դեպքում տարբեր միջնորդություններ քննարկող դատավորներ ընտրվելու են հիմնականում նոր տեխնացուներից, և շատ հավանական է, չի բացառվում, որ դատավորներ կդառնան ոչ թե անձինք, ովքեր որ անմիջականորեն համապատասխանում են դատավոր դառնալու պահանջներին, այլ պարզապես համապատասխանում են մեզ հայտնի և անհայտ մի շարք այլ պատճառների, պայմանների, և նրանք դատավոր դառնալով չի բացառվում, որ կսկսեն արդեն ջանասիրաբար բավարարել նախաքննական մարմինների միջնորդությունները այս խափանմամիջոցների և այլ գործողությունների վերաբերյալ, և մեծագույնս կսահմանափակեն դատական պաշտպանության առկա մեխանիզմները։ Այս նախագծի շեշտադրումը հիմնականում կոռուպցիայի դեմ պայքարն է, սակայն սա դժվար է միանշանակ ընկալել, քանի որ բովանդակային առումով հասկանում ենք, որ խախտվելու է քրեական հետապնդման ենթարկվող շատ անձանց անմեղության կանխավարկածը, կալանավորումը չի բացառում, որ տեսականորեն հայտարարվի, որ կիրառվում է որպես խափանմամիջոց, սակայն գործնականում փաստացի կկրի, այսպես ասած, ընթացիկ պատժի բնույթ, և այս համոզմանն ենք գալիս նաև այն պատճառով, որ քրեական գործերի նախաքննության ժամկետների հնարավոր ձգձգումներ են հնարավոր, մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ շատ պատճառներով։
Բացի այդ, խստորեն սահմանափակվում են գործող դատավորների լիազորությունները, իսկ այսպես կոչված մասնագիտական դատարանների դատավորների գործունեության հետ կապված ևս մեկ խնդիր կա. Ըստ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, Հայաստանի Հանրապետությունում դատարանները իրականացնում են արդարադատություն օրենքների և սահմանադրությանը համապատասխան. Հիմա հարց է առաջանում. Միջդատական վարույթի այս փուլում և վարույթի նկատմամբ դատական վերահսկողության նպատակով ստեղծվող նոր դատարանի գործունեությունը կարելի արդյոք համարել արդարադատության իրականացում, թե ոչ? Այս հարցի պատասխանը ևս միանշանակ չէ, մասնագետները կիսում են տարբեր կարծիքներ. Սկզբունքորեն նախագիծը կարելի է համարել վերջին ժամանակահատվածում դատավորների և բարձրագույն դատական խորհրդի անդամների մասնակցության վարչապետի մոտ կայացված քննարկման տրամաբանական շարունակություն և հետևանք, սա իգիտություն, և բացի այդ արդեն կայացած քննարկմանը խիստ գնահատականներ տրվել են, և խիստ գնահատական տրվել է հատկապես մարդու իրավունքների պաշտպանի կողմից, ով նշել է, որ անընդունելի է դատավորների և ԲԴԽ անդամների մասնակցությունը նման քննարկումներին, քանի որ դա խիստ վտանգում է դատական իշխանության անկախությունն ու հեղինակությունը։ Սա միանգամայն ընդունելի և հիմնավորված քննադատություն է, սակայն անտրամաբանական է մեկ այլ մոտեցում, այն փաստը, որ իշխանության մի շարք ներկայացուցիչներ կանխատեսում են, ցանկանում են, որ պետության համար այս բարդ ժամանակաշրջանում թիրախավորեն մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, որը դարձել է, այսպես ասած, իրադարձությունների օպերատիվ արձագանքելու և որակական առումով նոր կետի է հասել, նախկինում և այժմ տարվող մեծածավալ աշխատանքների շնորհիվ։ Իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ մարդու իրավունքների պաշտպանից պահանջում են, որ քայլեր ձեռնարկվի վերջինիս կողմից և նշված ինստիտուտի կողմից այն մասով, որոնք վերապահված են իրականում իրավապահ մարմիններին, բացի այդ ակնկալում են, որ իրենց վարած քաղաքականության անդեպ կոշտ գնահատականները պետք է հակադարձվեն ոչ թե այլ անձանց կամ ուժերի, այլ հենց մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի կողմից, սա կամ պարզապես իրավիճակ, երբ նշված ինստիտուտի մասին մարդկանց պատկերացումները պարզապես թույլ են, կամ պարզապես նպատակ կա մրոտելու սև առանցքով ներկայացնելու մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի կատարած հսկայածավալ աշխատանքը, բացի այդ լինում են դեպքեր, և մենք ականատես ենք դրան եղել նաև ԱԺ-ամբիոնում ելույթների ժամանակ, երբ պարզապես իշխանության ներկայացուցիչները ցուցադրում են, թե նրանց բարի կամեցողության հետևանքն է միայն, որ մարդու իրավունքների պաշտպանը շարունակում է պաշտոնավարել, սրան ևս խիստ արձագանք եղավ, և բնական է, որ այս արձագանքները ևս ցավոք սրտի անհետևանք չեն մնում։ Ուրեմն նկատենք, որ իշխանությունները մեկ անգամ չէ, որ պաշտպանի կողմից անիջական գործուն աջակցություն են ստացել այն դեպքերում, երբ ոտնարվել են նրանց որպես քաղաքացու իրավունքները, կամ երբ փորձ է արվել նրանց ընտանիքի անդամներին հետ կապված շարկումներ և այլն։ Հետևաբար մեղադրանքները, թե ՄԻՊ-ը իրադարձություններին երկակի ստանդարտներով է արձագանքում, անհիմն են և ոտնձգում են մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը։ Անփոփելով հանգում ենք այն եզրահանգմանը, որ մեր երկրում գրպանային դատարանների ստեղծումը և անկախ պետական մարմինների խարխլմանը ուղված քայլերը մեծապես վտանգում են ոչ միայն պարզապես անհատների կամ սոցիալական խմբերի, այլև ամբողջ պետության հիմքերը, և մեր իրավաբանական համայնքի ներկայացուցիչների մասնավորապես և առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սրբազան պարտքն է մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմները սահմանափակող օրենսդրական նախագծերի կյանքի կոչումը կանխելը և գործում միջոցներ ձեռնարկելը Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանության երաշխավոր կառույցների հետագա անխափան աշխատանքի համար։ Դերևս այսքանը։